իրաբուժական կապ դնելու համար անհրաժեշտ է։ Իրաբուժական ունելիով վերցնել և ֆիքսել վերքի եզրը, ապա շորջել այն դեպի դուրս։ Ասեղը հյուսվածքին ուղղահայաց դիրքում անցնել վերքի մեջ և ֆիքսել վիրաբուժական ունելի ատամիկների միջև։ Ասեղը հյուսվածքից դուրս բերելիս ասեղնապրնի չհարմարեցնել ասեղի հեռական և միջին 1/3-ականի սահմանը։ Ապա դաստակի աղեղնաձև շարժումով այն դուրս բերել հյուսվածքից։ Այնուհետև ունելիով ֆիքսել վերքի հակառակ եզրը և նույն ձևով ասեղը հանել վերքից։ Վերքին անհրաժեշտ է դուրս թողնել թելի ձիստալ ծայրից ընդամենը 2 սանտիմետր։ Թելի ծայրը փաթաթում ենք ասեղնաբռնիչի վրա և ասեղնաբռնիչով ֆիքսում թելի ձիստալ ծայրը, ապա ձգում ասեղնաբռնիչը և ձևավորված հագույս նիջեցնում վերքի եզրերի վրա։